Մեր պետության հարավտևությունը ապահովելու համար անհրաժեշտ են երկարաժամկետ ներդրումներ գիտության եւ կրթության բնագավառում, ինչը մեզ համար չափազանց կարևոր առաջնահերթություն է։ 2022 թվականին կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը հատկացվող գումարը աճելու է 27%-ով։ Այստեղ են կրթական օբյեկտերի շինարարության եւ նախագծման ուղղությամբ կատարվելիք աշխատանքները, որով շարունակվելու է ներկայումս ընթացող շինարարական աշխատանքները եւ նախագծվելու են բազմաթիվ նոր ուսումնական հաստատություններ, այդ թվում մոդուլային, որոնք ապահովելու են 300 դպրոցների եւ 500 նախադպրոցական հաստատությունների կառուցումը առաջիկա 5 տարիների ընթացքում։ Ասեմ, որ այս պայդրությամբ 76 դպրոց եւ 51 մանկապարտեզ արդեն իսկ գտնվում են կառուցման, վերակառուցման կամ հիմնանորոգման փուլում։ 2022 թվականին միայն գիտության ֆինանսավորման ուղղությամբ հատկացվելու է 83%-ով ավելի գումար, իսկ գիտական թեմատիկ հետազոտությունների հատկացվող գումարը ավելին է 2.5 անգամ կազմի 1.7 միլիարդ դրամ։ Մեր նպատակն է անձի կրթությունը եւ շարունակական զարգացումը դարձնել կենսակերպ։ Սա է ժամանակակից աշխարհում մրցունակ ազգ լինելու միակ ճանապարհը։ Գիտության եւ տեխնոլոգիական ոլորտի զարգացումը այս process-ի տրամաբանական շարունակությունն է եւ այստեղ էլ կառավարությունը արդեն իսկ ներդրում է ֆինանսավորման նոր բանաձևեր։ Հարգելի գործընկերներ, գումարների ավելացումը բոլոր ոլորտներում անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման է։ Մենք գիտակցում ենք, որ մեր ծրագրերը կյանքի կոչելու համար անհրաժեշտ են ոչ միայն տնտեսական միջամտություններ կառավարության կողմից, այլև հասարակական եւ մշակութային վերափոխումներ։ Առաջին հերթին կարևորում ենք պետական կառավարման համակարգի արդյունավետության բարձրացումը եւ աշխատանքային մշակույթի վերափոխումը։ Կառավարումը պետք է նպաստի եւ ոչ թե խոչընդոտի ներդրումների իրագործմանը։ Այս առումով կարևոր է պլանավորման եւ իրագործման մշակույթը, ծրագրերի իրագործման գործընթացները, որոնց անկատարությունը շատ դեպքերում բերում է կապիտալ ծախսերի թերակատարումների եւ հետեւաբար կառավարության կողմից սահմանված նպատակների իրագործման դանդաղման։ Այս առումով էական դեր ունի նաև մասնավոր հատվածի կարողությունների զարգացումը եւ դրան ուղղված կառավարության ջանքերը սկսել են արդյունքներ տալ, իդեմս այն ընկերությունների, որոնք պետական կապիտալ շինարարության ոլորտում մրցունակ լինելու համար ներդրումներ են անում, այդպիսով ձգտելով ծրագրերն իրականացնել որակով եւ ժամանակին։ Կապիտալ ծախսերի ավելի քան 50%-ով ավելացումը դրական ազդակ են մասնավոր ընկերությունների համար, որոնք այս ոլորտում կարող են վստահությամբ ներդրումներ անել եւ ավելացնել իրենց տեխնիկական եւ մասնագիտական կարողությունները առաջիկա տարիների ընթացքում։ Ընդհանրապես ուզում եմ ընդգծել, որ կառավարության եւ բյուջետային ծրագրերի իրականացումը մեծապես կախված է մասնավոր հատվածի ակտիվության ցուցանիշներից եւ ես ուզում եմ ձեզ տեղեկացնել նախորդ օրը կառավարությունում տեղի ունեցած մի քննարկման մասին։ Մասնավորապես դուք գիտեք, որ մենք նպատակադրվել ենք ամեն տարի առաջիկա 5 տարիների ընթացքում առնվազն 1000 հեկտար ինտենսիվ այգիներ ներդնելու ծրագիր իրականացնել։ Բայց կարծում եմ բոլորիս էլ հասկանալի է, որ կառավարությունը ինքը չի գնալու եւ ինտենսիվ այգիները չի տնկելու։ Եվ այս առումով շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք այդ ծրագրերը հասնել մասնավոր հատվածին եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ընկերությունների շրջանում գտնել գործընկերներ, պարտներներ, որոնք այս քաղաքական ուղերձը ընկալելով, ընդունելով կօգտվեն կառավարության ստեղծած գործիքներից, ֆինանսավորման, տոկոսադրիչների սուբսիդավորման եւ կիրագործեն այս ծրագիրը։ Եվ ես ուզում եմ ասել, որ նախորդ օրը քննարկումների արդյունքում մենք որոշեցինք, որ այնուամենայնիվ շեմերը նման ծրագրերի, մասնավորապես գյուղատնտեսության ոլորտում պետք է բարձրացնենք, նկատի ունենալով, որ մենք մինչև հիմա օրինակ առավելագույն շեմ էինք դրել եւ խելացի անասնագոմերի եւ ինտենսիվ այգիների ներդրման գործում կառավարության աջակցության ծավալների եւ փաթեթների առումով այն իմաստով, որ մենք նպատակադրվել ենք առավել փոքր տնտեսությունների հիմնադրման եւ աջակցման գործին նպաստել,
բայց ծրագրերի իրականացման ցուցանիշները մեզ հուշում են, որ մենք այդ ծավալները պիտի ընդլայնենք, այսինքն ոչ միայն աջակցեն նրանց, ովքեր ուզում են փոքր այգիներ հիմնել, համեմատաբար փոքր անասնագոմեր հիմնել, այլև նաև նրանց, ովքեր ուզում են անել միջին չափի ներդրումներ, գուցե միջինից մի փոքր ավելի, որովհետև եթե մենք հույսը դնենք միայն փոքր տնտեսությունների վրա, օրինակ տարեկան 1000 հեկտար ինտենսիվ այգի ունենալու նպատակադրումը կարող ենք եւ չիրագործել, չնայած կառավարությունը իր բոլոր պարտավորությունները կիրագործի, այսինքն կսուբսիդավորենք տոկոսները, կապահովենք ֆինանսավորումը, կապահովենք կանխիկի վերադարձման համակարգը, բայց գործնականում մարդիկ այն ծավալով եւ չափերի ներդրումներ չեն անի, որպեսզի մենք կարողանանք մեր թիրախներին հասնել։ Եվ այս առումով հաջորդ կարևորագույն խնդիրը վերլուծական կարողությունների զարգացումն է, ինչը թույլ կտա բարձրացնել ծախսերի ներդրումների արդյունավետությունը, սոցիալական ծրագրերի հասցեականությունը, որը կարևորագույն խնդիրներից է։ Արդյունքում կբարձրանա նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վստահությունը, որ իրենց հարկերը ծախսվում են առավել արդյունավետ եւ թիրախային։ Հայաստանի քաղաքացիները ամեն օր պետք է զգան կառավարության կողմից իրենց աջակցվող իրականացվող միջոցառումների ազդեցությունը իրենց կյանքի վրա եւ պիտի տեսնեն, որ ծրագրերի իրագործումը ոչ միայն տեղի է ունենում դեկլարացիաների մակարդակում, այլև ամեն ինչ արվում է գործնականում դրանք կյանքի կոչելու համար։ Վերլուծական կարողությունների զարգացումը կարևոր եմ համարում հենց ի շարունակություն նախորդ ասացի հետեւյալի առումով, որ մենք ունենք այո սոցիալական, տնտեսական, ներդրումային շատ լավ առաջարկներ, որոնք ձևակերպված են եւ հնչում են շատ բարեհունչ, բայց մենք պետք է վերլուծենք նաեւ այդ ծրագրերի իրականացման ընթացքը եւ տեսնենք թե եւ ընտրենք այն ծրագրերը, ուժեղացնենք այն ծրագրերը, որոնք իրականացման եւ արդյունավետության բարձր ցուցանիշ ունեն եւ գուցե ժամանակի ընթացքում հրաժարվենք այն ծրագրերից, որոնք արդյունավետության առավել ցածր ցուցանիշ ունեն, բայց սրա համար մենք պետք է կարողանանք վերլուծել մեր կողմից իրականացվող ծրագրերի ընթացքը, մասնավորապես օրինակ նույն գյուղատնտեսության ոլորտում մենք այնպիսի ծրագրեր ենք իրականացնում, որոնք զուտ բովանդակության առումով կարելի է համարել շրջադարձային։ Բայց պետք է նայենք, թե գործնականում դրանք Հայաստանի տնտեսությանը եւ կոնկրետ տնտեսվարողներին, գյուղացիական տնտեսություններին ուր են հասցրել այդ ծրագրերի իրագործման գործընթացում ինչ խնդիրներ կան, ինչու դրանք բավարար չափով չեն իրագործվում կամ իրագործվում են արդյոք թե չէ եւ ինչ կոնկրետ արդյունքների են բերում։ Մասնավորապես սոցիալական պաշտպանության եւ աղքատության հաղթահարման ոլորտում մենք 2019 թվականին մեկնարկեցինք ծրագիր, որ Հայաստանի Հանրապետության անապահով 1000 ընտանիքների ապահովեցինք անասնագլխաքանակով եւ անհրաժեշտ այլ ծառայություններով, որպեսզի նրանք աշխատանքի միջոցով հաղթահարեն աղքատությունը։ Հիմա մենք պետք է մտել ենք այն փուլ, երբ որ պետք է վերլուծենք, թե այդ 1000 ընտանիքների կյանքում ի վերջո ինչ փոխվեց։ Արդյոք այս ծրագիրը նրանց բարեկեցության եւ սոցիալական վիճակում որևէ էական փոփոխություն իրականացրեց, արդյոք նրանք նրանց տնտեսությունը զարգացավ, թե ընդհակառակը նրանք արագ լիկվիդացրեցին այդ անասնագլխաքանակը եւ հայտնվեցին նույն իրավիճակում։ Հետևաբար վերլուծական կարողությունների զարգացումը կառավարության կարևոր է ոչ միայն նոր ծրագրեր նախագծելու եւ իրագործելու եւ դրանց թիրախները ճշգրտելու առումով, այլև արդեն իսկ որդեգրված ծրագրերը վերափոխելու եւ դրանք առավել արդյունավետ դարձնելու առումով 2022 թվականի բյուջեն լուծելու է բազմաթիվ կարևորագույն խնդիրներ եւ նշանային կետերից մեկը, որոնց մասին ես ուզում եմ հիշեցնել եւ ընդգծել հետեւյալն է մեր նախընտրական խոստման համաձայն 2022 թվականի հունվարի 1-ին եւ դրանից հետո նոր ծնված յուրաքանչյուր երրորդ եւ հաջորդ երեխայի Հայաստանի Հանրապետության կառավարությունը կաջակցի ամիսը 50,000 դրամ
ֆինանսական աջակցության ձևով եւ այդ աջակցությունը կշարունակվի մինչեւ երեխայի 6 տարեկանը լրանալը։ Այս ծրագիրը մեկնարկում է, ես կարծում եմ, որ սա շատ կարևոր եւ նույնիսկ շատ սիրելի ծրագիր է եւ ես հույս ունեմ, որ իսկապես սա մեր նոր կազմավորվող ընտանիքներին կլինի լուրջ աջակցություն, այն ընտանիքներին, որոնք արդեն ունեն 2 երեխա, կաջակցի, որպեսզի նրանք բազմազավակ ընտանիք դառնալու հարցում որոշում կայացնեն, սակայն պետք է նշել, որ հեռու ենք այն մտքից, թե 2022 թվականի պետական բյուջեն կլուծի մեր առաջ ծառացած բոլոր խնդիրները եւ ըստ այդմ բազմաթիվ այդ թվում սոցիալական խնդիրներ մնալու են դեռևս չլուծված։ Աղքատության եւ սոցիալական պաշտպանության խնդիրները արմատապես լուծելու համար մեզ պետք են ամուր տնտեսական եւ անվտանգային հիմքեր, որոնք մենք տնելու ենք ամուր հիմքերի վրա եւ այդ հիմքերը ստեղծելու ենք առաջիկա մի քանի տարիների ընթացքում։ 2022 թվականի բյուջեում մենք ձգտել ենք զգուշորեն բալանսավորել կառավարության առաջնահերթությունները, միաժամանակ ապահովել տարատեսակ ֆիսկալ ռիսկերի կառավարելիությունը։ Մենք սահմանում ենք մեր ռազմավարական նպատակները եւ նրանց իրականացման առաջնահերթությունները այնպես, որ նրանցից յուրաքանչյուրի իրականացումը հիմքեր ստեղծի մյուսների արդյունավետ իրագործման համար։ Մենք վստահ ենք, որ կառավարության ծրագիրը ունենալու է հաջող իրագործում, ապահովելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անվտանգությունը, բարեկեցությունը եւ արժանապատիվ կյանքը։ Շնորհակալ եմ հարգելի գործընկերներ։